Մայրողի ուժն է արկայծում մեր սրտերի մեջ։ Սուրբ նախնիների անմահ ոգիները, անպարտելի ուժ, մեզ են զորակցում։ Հայկի անունով իր սերունդը կոչվեց հայկազունք, իսկ երկիրը հայկ, Հայաստան։ Երկասուշտա հայքաջերին, որտեր կանգնեն մայր հողին, նապատակն է ողջայության կերտել հզոր Հայաստան։ Նապատակն է ողջայության կերտել հզոր Հայաստան։ Թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիքդ մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա, թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիքդ մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա։ Ջերմակել է մասիսը մեր, այս տարավոր մեծ դարդից, հայը հոգով ծավ է հաշել, երբ խոսել է մասիսից։ Ջերմակել է մասիսը մեր, այս տարավոր մեծ դարդից, հայը հոգով ծավ է հաշել, երբ խոսել է մասիսից։ Թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիքդ մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա, թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիքդ մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա։ Թե գիտնական թե սորավար, հայկա ամեն երկարում, աստված եղիր ազգի սատար, որ շուտ կարնան դեպիտում։ Թե գիտնական թե սորավար, հայկա ամեն երկարում, աստված եղիր ազգի սատար, որ շուտ դառնան դեպիտում։ Թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիքդ մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա, թե որ հայ ես հայ մնա, օտար երկիր մի գնա, հայրենիքդ մի մոռանա, թե որ հայ ես հայ մնա, հայ մնա, հայ մնա, թե որ հայ ես հայ մնա,